Մերսի։ Ինքը որ ասեն սրտիկներ անում, մեջը քարտեզ։ Ասում է, այսքան Հայաստան ենք ունեցել, այսքան ա մնացել, պուճուր քարտեզ։ Այդքան։ Էդի չի նշանակում սիրել։ Ասում է թոշակառուներին լավ եմ նայում, թոշակ եմ բարձրացրել, Լառնակա կարող են գնալ։ Ախր նախ էդի առաջին ասելու բան չի։ Այդ թոշակը, որ ինքը տվել, աշխատավարձ բարձրացրել է, կամ մթերքը, ուտելիքները, ինչ ա վիճակը։ Այդ 10,000-ը ինքը, ինչպես, Թանկացումներ են։ Իհարկե։ Իհարկե թանկացումներ են։ Այսինքն մի կողմից թոշակն են բարձրացնում, մյուս կողմից Թանկացում։ Իսկ դա կաշառք է։ Այդ 10,000-ները, որ տալիս է թոշակառուներին, դա կաշառք է։ Այդքան բան։ Դարձրեցին 1.5 տարի, առողջապահության ապահովագրության ծրագիրներ դրեցին, դրանց ինչպես եք վերաբերվում։ Բանակը ինչ-որ տեղ ուղղակի քիչ է։ Այդ տարիքից պիտի 2 տարի ծառայես, երևի ավելին, որ իսկական բանակ ունենանք։ Տարիքես արել, հալա չբերած ուչեբկա տանում են պոստեր մի անգամ, դե երեխան ինչ պիտի սովորի։ Այսօր մեծ զորահանդես են կազմակերպել, ցույց են տալու բանակի տեխնիկան հրապարակում, ինչ եք սպասում, ինչ է լինելու։ Ես մինակ մի կարծիք ունեմ, այդ տեխնիկան, որին ինքը ցույց է տալիս, տար, որ մեր երեխեքը չկոտորվեին։ Էդի ցուցադրական բան, այդքան բան։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։